Հայաստանն ու Վրաստանը ստորագրել են 2022 թվականի ռազմական գործակցության պլանը։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի Վրաստան կատարած պաշտոնական այցի շրջանակում։ Այս շրջանակում Հայաստանի պաշտպանության նախարարը հանդիպել է նաև Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլու հետ։ Հատկանշական է, որ նույն օրը Վրաստանի վարչապետը ընդունել է նաև Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարին։ Վերջին շաբաթվա ընթացքում ակնառու է հայ-վրացական շփումների ինտենսիվությունը։ Վրացական այցերը անկասկած էլ ավելի են բարձրացնում և խտացնում հայ-վրացական ինտենսիվ շփումների հանգամանքը։ Երևանի և Թբիլիսիի համար խնդիրը ռեգիոնալ որևէ նոր պատերազմ թույլ չտալն է։ Հաջողվում է դա, թե ոչ գնահատելը շատ բարդ է, որովհետև անկասկած է ռեգիոնալ զարգացումների խտության աճը։ Իշխանության և փողոցում հայտնված ընդդիմության միջև ընթացող քաղաքական բանավեճի որակը տագնապ է առաջացնում, թեկուզ միայն այն պատճառով, որ հարության քվեն ստացած ուժերն իրենց մանդատի ուժով պատասխանատվություն են կրում մեր պետության բնականոն գործունեության ապահովման համար, ասում է Արդար Հայաստան կուսակցության ղեկավար Նորայր Նորիկյանը։ Որպես արճակատման պատճառ համարելով Արցախի խնդիրը, թե իշխանությունը, թե ընդդիմությունը և հատկապես վերջիններիս առաջնորդներ Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը մինչև վերջ անկեղծ չեն մեր ժողովրդի հետ, եթե իհարկե Արցախյան հարցի վերաբերյալ առհասարակ ունեցել են անկեղծություն, թե Նիկոլ Փաշինյանը, թե Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը մինչ օրս խուսափում են մեր ժողովրդի հետ մինչև վերջ անկեղծ լինել ու պատասխանել հետևյալ պարզ հարցերին. Արդյոք Հայաստանը հնարավորություն ուներ առանց տարածքներ զիջելու, կանխելու Ադրբեջանի կողմից երբևէ սանձազերծված որևէ պատերազմ, անկախ նրանից, թե ինչպիսի քաղաքական վարչակազմ կգործեր Հայաստանում, արդյոք Հայաստանը կարող էր առնվազն չպարտվել 2020 թվականի աղետալի պատերազմում, եթե Ադրբեջանին բաց այդ կերպով աջակցում էին Թուրքիան, Պակիստանը և այլ պետություններ, իսկ Հայաստանը մնացել էր միայնակ, արդյոք Ռուսաստանը, Ֆրանսիան և ԱՄՆ-ն կարող էին թույլ չտալ պատերազմի բռնկում, եթե այո, ապա ինչու թույլ տվեցին, արդյոք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները այսօր ունակ են լուծել Արցախի հակամարտությունը, արդյոք Ռուսաստանն իրականում ցանկանում է լուծել Արցախի հակամարտությունը, եթե այո, ապա ինչպես, իսկ եթե ոչ, ապա ո՞րն է Հայաստանի դիրքորոշումը։ Իսկապես Հայաստանն ու Ադրբեջանը կարող են կնքել խաղաղության պայմանագիր, եթե Ռուսաստանի դիրքորոշումն այս պահին այն է, որ Արցախի կարգավիճակը պետք է թողնել ապագային։ Նիկոլ Փաշինյանը, Ռոբերտ Քոչարյանը և Սերժ Սարգսյանը, որպես խորհրդարանական մեծամասնության ու ընդդիմության առաջնորդներ, իրենց քաղաքական թիմերի հետ միասին պարտավոր են վերջ տալ ամբովանդակ գզվրտոցին և հաշվետվություն ներկայացնել ժողովրդին, թե իրականում ինչպես են պատկերացնում վերանշված հարցերի լուծումը։ Ինձ համար տարօրինակ է, երբ ընդդիմության կողմից չի բերվել ռազմավարական բնույթի առանձնահատկություն կամ տարբերություն Արցախի հակամարտության կարգավորման գործընթացի վերաբերյալ, որը կառանձնանա Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունից, ասում են, թե կգան իշխանության կուժեղացնեն բանակը, բայց ոչ ոք չի պատասխանում այդ հարցին, բանակն ուժեղացնելուց հետո ինչ են անում, հարցակվում են Ադրբեջանի վրա, հետ են բերում Շուշին ու Հադրութը, ինչ միջոցով են հետ բերում, 20 տարի իշխանության լինելով, ինչու չեն լուծել Արցախի հարցը, ես դիմում եմ մեր ժողովրդին, որ հերիք է մեր ժողովրդին խաբեն, այ որ օրը Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, ՀՅԴ-ն կմեղադրեն Ռուսաստանի քաղաքական վերնախավին թրքամետ քաղաքականություն վարելու մեջ, ես այդ օրը կգոռամ, բրավո, ուրա։ Քաղաքագետ Ստեփան Դանիելյանը գրել է. «Պարզ բացատրեմ, թե ով ինչպես է վերաբերվում Արցախի խնդրին, որ սպեկուլյացիաներին վերջ տանք. Ռուսաստանին պետք է, որ Արցախի խնդիրը միշտ լինի, ինչի շնորհիվ ինքը կարողանա զորք պահել տարածքում ու վերահսկել հարավային Կովկասը, հետագայում նաև չկորցնի հյուսիսային Կովկասն ու էլի շատ բաներ. Իր համար բացարձակապես մեկ է, թե Հայաստանն է օկուպացնում Ադրբեջանի տարածքը, թե Ադրբեջանը Հայաստանի. Կարևորը վեճ լինի, Արցախի հարցը արկախված մնա, արևմուտքն էլ հեռու մնա այս կողմերից. Ամերիկային պետք է, որ Արցախի հարցը լուծվի, ու իր համար բացարձակապես մեկ է, թե Արցախը մերը կլինի ու Ադրբեջանը դրան կհամաձայնվի, թե Արցախում հայ չի մնա ու դրանով հարցը վերջնականապես կփակվի. Կարևորը Ռուսաստանին հարավային Կովկասից դուրս մղի, հետագայում նաև Միջին Ասիայից,
Այդ հարցում Թուրքիան գործընկեր է ԱՄՆ-ին, սակայն մյուս կողմից Թուրքիան նույնպես պետք է պրոբլեմներ ունենա, որպեսզի չթրչի Ամերիկայի վրայից։ Դրա համար կա քրդերի հարց, կա ցեղասպանության հարց, ու եթե մի նոր ցեղասպանություն էլ լինի, ավելի լավ ԱՄՆ-ի համար, նոր գլխացավան կստեղծի Թուրքերի համար։ Իսկ հավաքական Եվրոպային ինչ է պետք։ Եվրոպային պետք է այն, ինչը կասի Ամերիկան։ Սա է մեր ռեգիոնի աշխարհակաղակական դասավորությունը, մնացածը դուք որոշեք։ Նիկոլ Փաշինյանի Մոսկվա կատարած այցից հետո, որտեղ ստորագրվել է 30 կետից բաղկացած համատեղ հայտարարություն, տեղի են ունեցել մի շարք ուշագրավ իրադարձություններ։ Արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն այցելել է Հնդկաստան, որտեղ խոսել է հաղորդակցությունների խոշոր նախագծերի և Մումբայի նավահանգստի օգտագործման մասին։ Հայաստանում Իրանի դեսպանը հայտարարել է Զանգեզուրի միջանցքի անթույլատրելիության մասին, իսկ մինչ այդ Իրանի բանակի հրամանատարությունը զգուշացրել էր, որ թույլ չի տա փոխել տարածաշրջանի երկրների տարածքային ամբողջականությունը։ Հնդկաստանից հետո Միրզոյանը մեկնեց ԱՄՆ, որտեղ ստորագրվել է խաղաղ ատոմի ոլորտում համագործակցության ռազմավարական պայմանագիր, իսկ ռազմավարական երկխոսության հերթական փուլի արդյունքներով համատեղ հայտարարություն է արվել գործընկերության մասին, այդ թվում անվտանգության և պաշտպանության ոլորտում։ Մինչ այս ԱՄՆ-ը պետք արտուղար Բլինքենը պահանջեր ներկայացրել Ադրբեջանին և Հայաստանին, քայլեր չձեռնարկել պատերազմը վերսկսելու համար։ Այս իրադարձությունները նկատելի անհանգստություն են առաջացրել Ռուսաստանում և Թուրքիայում։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Չավուշօղլուն մասնավորապես նշել է, որ Հայաստանն ու Թուրքիան պետք է հստակեցնեն սահմանները։ Տեղեկություն էր նաև տարածվել, որ Մոսկվայում Փաշինյանին պարտավորեցնող փաստաթուղթ են առաջարկել, որը նա չի ստորագրել, և դրանով են պայմանավորված ռուսամետ ընդդիմության գործողությունները Հայաստանում, որոնք իբր պետք է թույլ չտան Փաշինյանին դուրս գալ ռուսամետ ուղուց։ Մինչ ընդդիմությունը խորհրդարանում պահանջում էր Փաշինյանի հրաժարականը, Թբիլիսիում էին Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարն ու պաշտպանության նախարարը։ Ստորագրվել է 2022 թվականի պաշտպանության ոլորտում համագործակցության պլան։ Կողմերն անդրադարձել են Ուկրաինայում տիրող իրավիճակին, նշելով, որ դա էապես փոխում է համաշխարհային անվտանգության ճարտարապետությունը, այդ թվում Հարավային Կովկասում։ Ավելի վաղ Վրաստանի արտաքին գործերի նախարարն այցելել էր Բաքու և Երևան։ Աշխարհակաղակական արագ փոփոխվող միջավայրում կարևոր է ամրապնդել մեր երկրների միջև բարեկամական հարաբերությունները։ Ապրիլի 30-ին Երևանում հայտարարել է Վրաստանի արտգործնախարար Իլյա Դարչիաշվիլին։ Ընդգծել է, որ կողմերը կնպաստեն տարածիկ նոր նախագծերին, հաշվի առնելով երկու երկրների ռազմավարական նպատակներն ու խնդիրները,